Նորից բարևձեց, ինչպես եւ խոստացել էի, ուղիղ եթերում ենք։ Մենք կարող ենք հայելի ակումբի YouTube-յան էջում, մենք ունենք շատ թանկ լավյուր, իմ լավ բարեկամ, պարոն Հայրիկյան, բարձրաց պարոն Հայրիկյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, հատկապես որ դուք շատ հետաքրքիր բանի վիճակ է։ Չգիտեմ ինչպես է ստացվում, որ պարոն Հայրիկյանն վերնաշապիկի գույնը շատ հաճախ բռնացնում է աչքերի գույնի հետ։ Այդ որ ամեն գետը փոխվում է աչքերի գույնը, պարոն Հայրիկյանից։ Դա իմ շնորհքը չէ, դա ինձ շրջապատող մարդկանց շնորհքն է։ Ահա։ Իմ հարազատների, նույնիսկ հեռավոր Ամերիկայից մինչև հեռավոր աչքերի գույնը։ Չէ, վերնաշապիկի մասն է խոսքը, թե աչքերի գույնը, բայց աչքերի գույնը ոնց է համաուջ լինում ամեն անգամ։ Այդ գաղտնիկն եմ ուզում հասկանալ, չեմ հասկանում։ Նրանք ովքեր որ նրան տեղյակ են, ահա, նրանք հասկացան, որ ես իրենց նկատի ունեմ։ Իսկ մյուսները պարտադիր չէ, որ իմ անձնական վերնաշապիկն է, հիմա աչքերի գույնն է, հիմա աչքի գույնին անցնենք։ Աչքի գույնը չի դեմ, աչքերի գույնը ի՞նչ է, սև չէ։ Շամուկ։ Մի անգամ աղջիկս ասաց, հայրիկ, ինչպես անեմ, որ իմ աչքերը քո աչքերի գույնը լինեն, ազատուհին։ Ասեցի, բայց ասեց, քո երիտասարդական նկարներում սև է, հիմա կապտական աչք։ Ահա։ Ասիք մեծանաս կոնել այդ պես էլի։ Փոքրի, շատ լավ։ Ուրեմն դե հայտնի է, որ հայակի հետ կապված օրենք է ընդունել։ Ես այս հարցը քիչ առաջ եմ հնչեցրեցի, ճիշտ ասած դժվար է պատկերացնում Նիկոլի գոյությունը, որտեղ ինքը հովոտ գիտակի հողը հայույն է վիրավորում սպառնալիք։ Այս տղան մեծ հովոտ գիտակի հողը հանում է, ասում է ով հայույն է, այսինքն եթե հայույն սպառնալիք վիրավորանք չունի, իրա գոյությունը ո՞տեղ պատկերացնում, բայց ավելի հետաքրքիր, ինչպես միշտ, ավելի հետաքրքիր բան ասեց Պարոն Հայրիկյանը, ասելով որ Նիկոլանից ավելի, ոնց ասեցիք։ Չէ, ես գիտեմ ինչ նկատել եմ, ընդհանրապես հայույն կարկերված է։ Ահա։ Դրա համար առանձին օրենք ընդունելը մի քիչ անհասկանալի է հայույնքի։ Հիմա դուք առաջ ասում եք, որ դու դեբիլ ես կամ դեբիլի դեբիլ ես, բայց եթե դուք անգամ եթերում ասեք, որակավորում է, որակավորում է, որակավորում է, սատարանով չեք բացատրելու։ Դե դատարանը կորոշի դա հայույնքի թե մտավոր դրսևորումների բնութագրում։ Ահա։ Բայց օրինակ ես երբ մեկին ասում եմ ինչ որ ուզեմ հատված բան ասել, ասում եմ, «Էխ, Նիկոլ, Նիկոլ», այսինքն դու դարձել ես Նիկոլ։ Որ ինձ համար նշանակում է շատ ված բան էր, ես չէի ուզում։ Դա պարզ վերնագրեցի, Նիկոլի ծավալի ծանր հայր չկա։ Դե ես ասես ասեմ, որ Պարոն Հայրիկյանի խոսքեն է, չասեք, որտեղ իմ քարը ծանր է, ես ինչ ասեմ, «Ահա, աշխատանացեք»։ Թե չէ, թե չէ իմ քարը թեթև է, հա։ Դե դուք էլ իրավունքը վաստակել եք, ինչ քան են վերցնեք, ձերը կարելի է, իմ ընդդեմ այդքան էլ չէ, դրա համար այսպես։ Այս օրենքներով ինչ է ուզում անել։ Ժամավաճառություն եւ ցա նախ եւ առաջ վկայում է ներքին տագնապների մասին։ Եթե մարդ անում է մի բան, որին ի պատասխան ինքը ակնկալում է սուր քննադատություն, որպեսզի այդ սուր քննադատությունը կանխի, պիտի միջոցները մտածի։ Բանական մարդը հանգիստ է վերաբերում դրան, եւ ոչ միայն բանական մարդը, այլ բարդություններ չունեցող եւ ընդհանրապես արդարամիտ մարդը։ Իսկ ով որ գիտի, որ իր արածը ոչ միայն սերունդներն են բացասաբար գնահատելու, այլ կարող են ժամանակակիցները շատ խիստ բացասական գնահատական տալ, անառողջ դրսևորումներ է թույլ տալիս, բայց դրանք այնքան փոքր, այնքան ճղճի մո անառողջ են, որ ես դες պիտի խնդրեմ այս թեման բաց թողնենք, գնանք առաջ։ Դուք բայց շատ ճիշտ կետից սկսեցիք բախի բանի դրսևորումներ են, որտեղ զուգահեռ տեսեք նախից օրենքը ընդունեց, ավելի նշանակում է, որ բախեցած է, կամ էլ գիտի ինչ է անել, կամ էլ ոնց կարող է չիմանալ, էլ ինչպեսի քայլ է արել, եւ ինձ մի ու մի բայց արդեն ընդունված մարդին չի վախենա։ Բա տեսեք, հետո մեծ մեծ է խոսում, մեր հետո 700,000 ձայն ունենք, 600,000 ձայն ունենք, բայց ես ուզում եմ հասկանալ, կապիտան բարից է ինքը ցնցվում, թե դավաճան, թե թուրք, որ բարից է ցնցվել եւ որոշել է, հաստատ այդ 3 բարից մեկից ցնցվել է, որոշել է, որ հայության 10%-ի ձայնը շատ փոքր ձայն է։ Սա նկատի ունենք։ Երկրորդ, արդարության մասին խոսելիս չի կարելի որոշել արդարության, օրինակ այսպեսի դրսևորում։ Մեկը բռնանում եմ մյուսի վրա եւ ասում եմ, որ պիտի ասես, «Էս ինչի՞ էսպես է, դու ի՞նչ ասում ես, ինչի՞ էսպես է»։ Ասում եմ, տեսակ ինքն ասեց։ Բայց պիտի ամեն ինչ համակարգի վերջ վերցնես։ Սովետական միության ժամանակ կար ընտրական օրենսգիրք, ընտրություններ, եւ իրենք համարում են, որ արդար ընտրություններ են տեղի ունենում։ Բայց ամբողջ աշխարհը սովետական միությունը համարում էր բռնապետություն։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշինյանը գնահատական տված չլիներ անձնական, Սերժի Հակոբ կարած սահմանադրություն 1, այս ընտրական օրենսգրքով արդար ընտրություններ իրականացնել հնարավոր չէ, 2 իր խոսքերն են։ Ես կասեի, որ ինքն էլ սովետական միության բթամիտների նման, այսինքն իր հաստային հայոց չկա, հայոնքը նրանց հաստին է։ Կամ չունի, գողերի դատ է։ Ոչ, ուղղ որ մենք մերժել ենք։ Ահա։ Նիկոլի Հայդիկի հետ միասին քվարկել ենք անկախության հարակվեի ժամանակ, որը սովորաբար հրաժարվում են բացասականից։ Ուրեմն կմտածեի, որ ինքն էլ նրանց նման
չգիտի։ Բայց ինքը գնահատական է տվել, հետևաբար այս ընտրությունները ինքը եթե բնութագրում է որպես արդար ընտրություններն է իրեն էլ արդար ընտրված, ենթադրում է, որ ինքը մտքի խորքում շատ լավ հասկանում է, որ ինքը շատ խախուտ վիճակում է, եւ այդ պատճառով վախեր կարող է ունենալ։ Ինչ վերաբերում է ձեր մյուս նոր հարցադրումներին, ես խնդրեցի, չէ՞, որ մենք այդ թեման փակենք։ Բոլորի համար ակնհայտ է։ Տեսեք, ազգային ժողովը ոստիկաններով է շրջապատված։ Այսպիսի բան չի եղել։ Լրագրողները կրկնակի երակիստուգում են ասում, թույլ չեն տալիս խորհրդարանի միջանցներով շրջել կամ, չգիտեմ, գնամ ես կոմ են կոմ, այսպես։ Ազգային ժողովը գործի եթե վերջնա, ված չի, ես շատ կտխրեի, եթե իմանայի, որ մեր հանրապետության որևէ պատասխանատու իր մահճակալնել է ոստիկաններով շրջապատում։ Այդ հաջորդ քայլը դա է, այնպես անենք մեր զինից կախված, որ բանը դրան չհասնի։ Շատ լավ, հիմա տեսեք, ես ուզում եմ մեջ բերում անել, նա, այս հարցնել է ինձ հետաքրքիր, արդյոք կաթոլիկոսը գնաց ազգային ժողով։ Աղոտք ասեց, վերջում խաչակնկվեցին եւ այն եւ այլ։ Ճանաչել ես մարդկանց, իմանալով ես նկարագիր արժե համակարգը, հիմա ուրեք այս մարդիկ կարող է գիշերը ցնցումների մեջ լինեն, բանը դուք հասկանում եք, իրենց ներկայացում աղոտք եղել, մի հատ է խաչակնկվել են, այս մարդիկ էս ամենից ինչ որ մի ջան, դու գիտես չի ու մեկ կանչել։ Այո, ես գիտեմ ու մեկ։ Բայց գիտեմ ու մեկ կանչել, ինչ եք ինձ առաջարկում այդ թեմաների մեջ խրվել։ Որտեվ իրենք Որտեվ իսկապես դա զավեշտալի է, հասկանում եմ, բայց զավեշտալի է ինձ համար եւ մյուս կողմից նող գալի։ Հա։ Գիտեք, երբ որևէ բան զավեշտալի է, զավեշտալի է, բայց երբ նաեւ նող գալի է, դա լավ համադրություն չէ։ Ու ես այսպես արդերի փորձում շրջանցել։ Շատ լավ, եթե կարող անում եմ։ Կարդալ եմ, որտեղ սա էլի ես իսկապես ուզում եմ հասկանալ, շատ ոմանք մի բառով բնութագրում եւ ասում են, բայց այն ամենայնիվ մենք ձեզ հզոր, արդար, ծաղկուն հայրենիք ենք պարտք, անհագուտերի փոսքեն ենք։ Մի օր առաջ է գրել իր էջում։ Դուք ձեր հերոսությամբ երագույն երաբլուրի նկարի, լուսանկարի ֆոնի գրում եք այսպիսի բաներ։ Դուք ձեր հերոսությամբ այս եւ նույն ժամանակ մեր բախի եւ թուլամորթության մեր հավատի սասանման մեր հաստատակամության կորստի հավերժ խորհրդանիշը դարձակ մեր դշնամուն զիջեցինք նախ մեր ոգին, ապա արժանապատվությունը, ապա մեր երջանիկը տանիքները եւ վերջապես հայրենիքը ու կորցեցինք ձեզ, կորցեցինք իրար։ Մենք ձեզ հզոր, արդար, ծաղկում հայրենիք ենք պարգև անիծված լինեն հավիտյանը, եթե այդ պարգը շատ արագ չհատուցենք։ Սիրում եմ ձեզ, ձեր մայրերի չափ, պարտ եմ ձեզանով ձեր մայրերի չափ, կարոտում եմ ձեզ, բայց պարտ ունենք ձեր առաջ այն մարելուց հետո միայն կհանդիպենք։ Հիմա չգիտեմ, կարող եք ասել, ես ասեմ, որ Ամերիկան ամեծար մարդ ես Հայաստանի Հանրապետություն, չգիտեմ, որ պարոն Հայրիկյանը կամ չգիտեմ, երկու անուն առնվազն կտան, կարող եք ասել կնոջ խոսքերը, բայց մի կնոջ խոսք, որ շատ ազդեցիկ է այն մարդու վրա, ով իրեն գերագույն ժամանակար է հարչակել։ Իքին, որ ինքը գտնվեց պատերազմի ժամանակ այնտեղ, որտեղ չպիտի լիներ, իր կամքը թելադրեց, շարունակում է թելադրել բունկերում, որտեղ հասկանում եք, չէ՞, ինչ է, իր անվտանգության տեսանկյունից, իսկ ամիշտ կար գախնիկներ կան, մարդը այդտեղ է եղել, եւ բացի այդ էլ ինքը հիշում եք մեկ տարի առաջ իրեն թույլ տվեց ԱՄՆ-ի հարցազրույցի ժամանակ, ասաց, այս տղաները հենց այնպես հանուն ոչինչի իմացան, հիմա այսպիսի դրսևորում են, երբ որ ինքը ինչ որ տեղեր այցելում է, ինչ որ տեղեր խոսում է, հիշում եք Շուշի, այստեղ, այնտեղ թանգարաններ, բան, այդ ամենը մենք հանձնում ենք։ Դրա համար մենք հիմա առավել զգուշ ու զգայուն ենք հայտարարությունների փոսքի վրա։ Ինչ է ուզում ասել Տիկինը եւ ինչու հիմա այսպիսի հրապարակմամբ հանդես եկավ։ Ես չեմ տեսել նրա այդ խոսքերն արտահայտելու պահը, եթե դուք տեսել եք։ Տեսել, գրել է իր էջում։ Ահա գրել է։ Այո, այդ դե հասկանալի որ սա բանավոր խոսք չէ։ Այսպիսի բանավոր խոսք կարող էր իրեն թույլ տալ կամ կարող էր բխել Խաչիկ Մանուկյանի պես մեծ բանաստեղծից, որը սա երկար ժամանակ մշակված խոսք է, եթե դուք չասեիք, որ դա Աննայի գրածն է, ես կմտածեի, որ դա մեր սերնդի պատասխանատվության, պարտքի զգացողության խորը գիտակցության գրված խոսքեր են, այսինքն լավ մշակված խոսքեր են։ Եթե ինքը իսկապես այդ խոսքերի գոնե այն կարևոր մասը զգում է, կարող եմ ողջունել, որ այդպիսի աղջիկներ ունենք մեր կյանքում, մայրիկներ ունենք մեր կյանքում, բայց քանի որ այդպես լուրջ մշակված է, ուրեմն մշակված է հատուկ աշխատողներ ունեն, չէ՞, օկրականներ բան են պահում, չեմ ուզում խորանալ, կարելի էր, երբ դու մի որևէ բացասական բանի մասին խոսում ես քեզ մեղադրելով, նշանակում է պիտի ապաշխարես։ Իսկ ապաշխարող մարդը չի լինում նյութականին կարճած մարդ։
ընդհանուր դա կարող եմ ասել, ապաշխարող մարդը սկսում է նրանից, որ այն նյութականը, ինչի համար ես ինձ զոհաբերեցի, ոչինչ էր։ Դուք քիչ առաջ որ ասում էիք, որ ժամանակին ասել է հենց այնպես ոչ մի բանի համար իրեն զոհաբերեցի։ Դա հայտնի բան էր, այն անում ոչինչի են զոհել մեր զինվորները այս 20-30 տարիների ընթացքում։ Դա ահազանգ էր, դա ահազանգ էր, որքան մի պաշտոնյա, գիտեք, ես հուլիսի 29-ին անպայման գնում ենք Եռաբլուր, այդ օրը Սյունիքի աշխարհազորի, իմ ստեղծած, իմ գլխավորած Սյունիքի աշխարհազորի ամենամեծաթիվ զոհերի հիշատակի օրն է, այդ օրը 19 մարդ զոհվեց, զոհվեց մեծ դավադրությամբ, դավադրություն, որին մասնակից էին, գոնե, այսպես ասեմ, Վազգեն Սարգսյանը և Լևոն Տեր-Պետրոսյանը գուցե անուղակիորեն, որտեղ հետո ինքը Վազգեն Սարգսյանին հեռացրեց, ինչպես հիշում եք, բայց երբեք հրապարակալ չասեց, որ Վազգեն Սարգսյանը ինձ է խաբել։ Եվ այդ օրը ես գնացել էի Եռաբլուր, միշտ գնում էինք Եռաբլուր, ասում էինք, որ ճիշտ է դուք զոհվեցիք, բայց փախստականների համար բնակավայրեր ստեղծելու, ազատագրված տարածքները վերահայեցնելու ձեր նվիրական իղձը իրականություն է դարձել։ Այս տարի ես գնացել էի իմ զինվորների, իմ եղբայրների առաջ խեղճացած, այսինքն այն, ինչի համար դուք ձեր կյանքը տվեցիք և որով մենք ուրախանում էինք, որ ինչ-որ բան ենք արել, դա չկա։ Ուրեմն, երբ մեր պետական բարձր պաշտոնյաներից մեկը մի 10 տարի առաջ հարցազրույցում կարծես թե պատահական ասեց, բայց ով ասեց, որ մենք այդ տարածքները բնակեցնում ենք, ես սարսափեցի։ Այսինքն ես պարետ եմ նշանակվել ժամանակին, Գերագույն խորհրդում հաստատվել է մեծ կռիվներով, որտեղ առաջին քվեարկության ժամանակ մարդիկ ասում էին, Լևոնը եւ իր մարդիկ ուզում են քո գլուխն ուտել, կոնկրետ Վազգեն Մանուկյանը, եւ նա որոշ մարդկանց կարողացավ համոզել, որ չքվեարկեն։ Հետո ես բացատրեցի, որ այդ գործը մենք մեկի անում ենք։ Ուրեմն դուք այն ժամանակ այդ ամենը ծրագրելիս, իրար հետ նախապատրաստելիս, գիտեիք, որ խաղ եք խաղում, այսինքն ձեզ համար պատմական հայրենիք Հայաստան չկար, այսինքն դուք հայ չեք, այսինքն ձեր Արցախյան որևէ գյուղ կամ Տավուշի որևէ գյուղ, Երևանը, հենց դա է ձեր հայրենիքը, դրանով է վերջանում։ Ու այդ տեսակետից, երբ ես այն ժամանակ էլ լսեցի, հենց այնպես իրենց կյանքը տվեցին կամ ոչինչի համար, մտածեցի, գուցե ես այն սարսափելի ուղեկցի շարունակությունն է։ Մտածեցի, թե համոզված եք իմ արդեն։ Այն ժամանակ մտածեցի, բայց հետո տեսա, որ դա շատ որոշակի ընդգծված ապազգային քաղաքական ուղեկցի հերթական փուլի դրսևորումն էր։ Ուրեմն այդ հայտարարությունը չէի կարծացել, առաջինը ձեզնից լսեցի, տեսա, որ շատ մտածված է, շատ խորն է ասված, բայց այն մարդկանց կողմից չի ասված, ովքեր որ կարող էին դա ասել, որտեղ այդ ասելուց հետո պիտի ասես, մենք չարտարացրինք ձեր հույսերը, մենք հեռանում ենք ասպարեզից, դա պիտի լիներ։ Այն ինչ հիմա տեղի ունենում մեր սահմաններում, ես պիտի ասեմ Հայաստանի սահմաններում, բայց երևի սխալ խոսքի է, Արցախի ի՞նչ տարբերություն, Արցախի սահմանի մարդը տեղափոխվել է այս առնում, տեսնում ենք իշխանությունը այդ իմաստով ոչ մի քայլ չի անում, ինչու, որովհետև տանում է կոմունիկացիան ու բացմանը, թե որովհետև տանում է խաղության մասին, հա, պայմանագրի կնքումը, այդ դեպքում, եթե ամեն ինչ պայմանավորված է, ինչու է հանդուրժում է ստորացումը, ինչու է այսպես հողերը հանձնելով գնում նրան, արդյոք ճիշտ է այն տեսակետը, որ նույն գիծն է աշխատում, պատերազմ, հա, սպանություններ և դրանով իսկ արդարացնել հողերի հանձնումը կամ ոչ միայն հողերի հանձնումը, այլ հետագա խաղության մասին պայմանագիր, ինչ շատ փորձագետներ ու քաղաքական գործիչներ ասում են, սա արդեն վերջնական աղետ է Հայաստանի գլխին։ Խնդրեմ։ Ինչպես նկատում եք, ձեր հարցերը ավելի բազմաշերտ են, քան իմ պատասխանները, հետևաբար երբ որևէ կարևոր հարցի չանդրադառնամ, խնդրում եմ կրկնել։ Ես երևույթներին նայելու իմ մոտեցումն ունեմ, որպեսզի ավելի խորը ընկալեմ երևույթները, փորձում եմ նայել ուրիշների տեսանկյունից, նաև հակառակորդի տեսանկյունից։ Վերջերս մի հրավերով Ուկրաինայում էի, մի քանի օր առաջ, նախկինում ազգային միացյալ կուսակցության անդամ իրեն ազդարարած մարդու ծննդյան 75-ամյակներ, որի առիթով պետք է Կիևում հավաքվեին Ուկրաինայի տարբեր մասից պատասխանատու մարդիկ, ոգևոր առաջնորդներ, կրթական համակարգի օրինակ, ուկրաինական կաթոլիկական համալսարանի ռեկտոր, Մայդանում հիմնական դերակատարություն կատարած ոգևոր առաջնորդ եպիսկոպոս, տարբեր իրավաբաններ, և նաև նրանց տեսանկյունից էի դիտում մեր
իրադարձությունների գնահատականը։ Ցավոք սրտի մեր պետական համակարգը որևէ ճիշտ քայլ համաշխարհային հանրությանը իրավիճակ ներկայացնելու ուղղությամբ չի կատարել։ Տեսեք, Իսրայելը նույնպես չի խնդիրներ ունի։ Եվ Իսրայելի դեմ տրամադրված մեծ քանակությամբ ուժեր կա, բայց Իսրայել պետությունը իր դաշնակիցների միջոցով, տարբեր ամբիոններում իր պատասխանատուների ելույթներով կարողանում է նաև հասարակական կարծիք նախապատրաստել։ Ամբողջ աշխարհը այնպիսի տրամադրություն ունի, որ մենք որպես ռուսների գործիք նեղացնում էինք ադրբեջանցիներին։ 30 տարի նեղացրել ենք։ Ադրբեջանը հետևողականորեն տարել է այդ կայլը։ Հայկական որևէ պետական պաշտոնյա չի ներկայացրել Արցախը, Արցախի հարցը որպես միջազգային իրավունքից բխող, միջազգային իրավունքի մեր օգտին տրամադրող միջազգային իրավունքի հիման վրա, չի ներկայացրել որպես ցեղասպանության հետևանքների մի մաս, չի լրացրել Թուրքիային նշելով, որ միջազգային իրավունքից ես խոսում Թուրքիա։ Շատ բարի, գնանք միջազգային իրավունքով էլ խոսենք, ախր միջազգային իրավունքի տեսակետից մեր ուժերը շատ զոր էին։ Եվ երկրորդ բանը, ես մի հրավեր եմ ստացել մասնակցելու վրացական իրավապաշտպանների նախաձեռնությամբ տեղի ունեցող միջոցառմանը։ Վերջին պահին որոշեցի լավ, թե ուշացումով մասնակցեմ, որպեսզի կողքից տեսնեմ ինչ են մտածում նրանք։ Եվ հետաքրքրական էր ադրբեջանցիների խոսքերն էր հետաքրքիր։ Ինչ եմ ասում հետաքրքիր, ոչ թե ինձ վերակողմնորոշող, այլ երևույթները այդ տեսանկյունից գնահատող։ Իրենք տեսան, որ Նիկոլ Փաշինյանը կներեք հայ անկտարուս համար, կաշխատեմ հայ անկներ չտալ, այն Հայաստանի Հանրապետի վարչապետի պաշտոն զբաղեցնող մարդը, պայմանավորվածությունները որդեգրում, օրինակ գերիների վերաբերյալ, որ գերիները անմիջապես պիտի վերադարձվեն, եւ այդ մարդը իր խոսքի տերը չէ, հետևողական չէ։ Այսինքն նրա հետ կարելի է վերաբերվել ինչպես մի անհետևողական եւ այլն, արամարել։ Եվ իրենց վերաբերմունքը շատ բաներով պայմանավորված արամարանքով, բայց հետաքրքիր մի բան կատարվեց։ Ոչ մի հարմարավիճի խոսքեր էլ ասում հրապարակային, արամարանքը լավ կլիներ, տեսեք ինչ էլ է ասում։ Արամարանքը ամենամեղմն է։ Հիմա Նիկոլ Փաշինյանը կարող է այսպես ասել, քանի որ մեր երկրում կա հայանքի մասին օրենք, երկու հայանքները ասան Հայաստանի փաստեին, ես քեզ դատել եմ։ Մենք, որ ասում եմ, շատ հարցերով եմ քեզ, ընդհանրապես ես ժամ առաջ նույն բանն ասեցի։ Եվ ինքը ոչ մեկն ասել։ Նույն չէ, ես ասեցի նույն բանը, որ կարող էր այդպես։ Կներեք, չեմ էլ լսել, չեմ գողանում ձեր հաղապարները, հա։ Չէ, ես ուղղակի հաղապարտանում եմ։ Որ ասի, ես սիրով ասի, ուրեմն հետո էլ ալիին կբերեն, կկարանավորեն, գերիները կախեն։ Չէ, ինչի կախեն։ Չէ, տեսեք, հայոյի չէ, գերիների փոխանակում կատարեն։ Ուրեմն ադրբեջանցիները ամենայն համոզվածությամբ խոսում են եւ թվում է, թե իրենք դա լավ նախապատրաստել են նաեւ աշխարհի համար։ Ասում եմ, դուք գերիներին եք ուզում, բայց ձեր դրացականներից մարդիկ են մահանում։ Այսինքն իրենք հավասարազոր էին համարում։ Ես տեղում կարողացա ասել, որ լսեք, եթե գերիների փոխանակման մասին գոնե հայտարարություն կա նաև ձեր երկրի ղեկավարի կողմից, դրանք որևէ նախապայմանով մանավանդական ապատմանը չեն կապված։ Այսինքն պարզ է, որ եթե բնակիչներ որևէ տեղ պիտի ապրեն եւ դու մարդ ես, պիտի այնտեղ ականներ չլինեն եւ դու պիտի օգնես, որ այդ ականները շուտ։ Բայց ինչու՞ դուք դրա հետ կապում։ Բայց այստեղ մի բան հարց կա սահմանների հետ կապված։ Իրենք ինչ են ասում։ Ասում են, եթե դուք մեզ հանձնում եք այս եւ այս տարածքները, հետեւաբար մենք գալիս ենք այն տարածքների սահմաններին, որոնք ունեցել ենք մինչև դրանք ձեր կողմից տիրապետելը կամ ձեր խոսքերով ազատագրելը, իրենց բառն եմ ասում։ Հիմա եթե տարածքները մեզ են վերադարվում, մեր սահմանապահները իրավունք ունեն գալու մեր սահմանին կանգնելու, դրամաբանական հարցադրում է։ Բայց դրան ի պատասխան կա հետեւյալը. Զինվորները կանգնում են այնտեղ, որտեղ որ հայտարարության պահին կանգնած են։ Այսինքն այդտեղ կարող էին լինել ներկայացուցիչներ, բայց ոչ զինվորներ։ Այստեղ էլ իրենք տեսել են, որ մենք ունենք պետական պատասխանատուներ, որոնք անձնական արժանապատվության նշույլ չունեն միջազգային հարաբերություններում։ Տեղում որևէ խեղճ ընդդիմադիրի հետ իրենց համատությամբ իշխանություն չունեցող ընդդիմադիրի հետ խոսակցության ժամանակ, էլ մուրջ, էլ ասֆալտ եւ այլ եւ այլ, բայց միջազգային հարաբերություններում, որի համար իրենք ընտրված են, դա իրենց հիմնական առաքելությունն է։ Ասենք ես կար ժամանակով, բայց շատ կարևոր ժամանակով եղել եմ Հայաստանը ներկայացնող մարդը, երբ հայկական պետություն չկար, եւ ինձնով Հայաստանն այնպեսի գնահատական էին տալիս, որ երբեւե Հայաստանը չի ունեցել ու ցավոք սրտի դժվար թե ունենա։ Ի վերջո Հայաստանով
Հայաստանով, Հայաստանի պայքարի արդյունքում ես դառնում եմ ամբողջ սովետական միության ժողովրդավարական շարժումների առաջնորդը։ Իսկ դա մի դիրք է, որ քեզ պարտավորեցնում է քո ժողովրդի ձեռքբերումները արժանի մատուցելու և պաշտպանելու։ Այդ բոլորի բացակայության հետևանքներն մեր դժվարությունների 90%-ը տարօրինակ համատեղություն է վերին աստիճանի վճռական, անկոտրում, խիզախ, համարձակ թույլերի հանդեպ և իրեն հավասար ուժերի հանդեպ ստրկամիտ, վախկոտ գցնող պարտվողական։ Ես համատեղություն ինչպես եմ արդում ոտ հնարավոր, սա նույնպես երևի իմ խնդիրը չէ, մասնագետներ կան չէ, հոգեմարները լինեն, հոգեբուժները լինեն։ Այդ դժին բնակությունը ավելի շատ է, ովքեր որ այս քառորդյա պատերազմն էին անցել, այս պատերազմն են անցել այդ տղաներին, մարդը, տեսեք, ավելի բացահայտ դավաճանական բան, հա, կարող եք պատկերացնել այն տղաները, որ կանգնել են, բայց ասում են՝ դու այն մարդը չես, ում հետ որ պիտի կամ առնվազն հարցեր ունեն, դավաճանությանն այն է, պատասխան տա։ Եթե կամ մեկը, որ այս երևույթները տեսնելուց հետո երկիր պաշտպանելու հարցում հույս է կապում, երկիրը այսպեսի խայտառակ իրավիճակի ռազմաքաղաքական տեսակետից նկատել եմ, իրավիճակի հասցրած մարդու հետ, դրանք բոլորը, բոլորին խորհուրդ եմ տալիս, նրանք ում լեզուն պտտվում է նոյեմբերի 9-ը ստորագրած մարդուն երկրի պատասխանատու հայտարարել, շտապ կարգով դիմեք հիվանդանոց մասնագետ բժիշկների, որպեսզի ձեզ օգնեն։ Շատ լավ է, որովհետև այստեղ մասնագետներ են գալի, ասում են իրենց հետ կոմպրոմիս կա, պետք է իրենց հետ խոսել, բացատրել։ Ես ճիշտն ասած ասում եմ, դա դժվար եմ պատկերացնում, որովհետև փորձել եմ։ Անտրամաբանական դեբիլիզմի մի հատ էպիսի բան կարող են ասել, ցանկացած բացատրությունը պարզաբանում, որ հասկանում ես, դուք ավելի ճիշտ ասում եք։ Չէ, շատ ճիշտ է, բայց կոմպրոմիսը շատ կարևոր է, մարդիկ պետք է ձգտեն իրար հասկանան, են միջազգային ընդունված անդրուժողականություն տոլերանտ բառը։ Դրանք շատ կարևոր են, բայց մինչև այն պահը, երբ բժշկի անհրաժեշտություն կա։ Այո, մարդը ասում է, երբ բժշկի անհրաժեշտություն կա, իր 20,000-ը տվել է, ամեն ամիս տղաս մահացել է, թոշակը տալիս է, ինչ ունենք ասենք, ես այդ կնոջ չի գիրեմ, ինչ կարող եմ ասել։ Այդ դեպքում արևմուտքում նաև այսպիսի բար կա, պսիխոզ էլ չի, դեք ասում են խնդիրներ ստեղծող, problem maker, այդ գնահատական, երբ ես առաջին անգամ լսեցի, չի հասկացա, այսինքն մարդը ամեն ինչ տեղն է, հոգեբուժարանում հաճախելու անհրաժեշտություն չունի, բայց գնահատված է որպես problem maker։ Այդպես բան, հա, չի դեպքում։ Այսինքն աշխատանքի ընդունելիս կարևոր է, պրոբլեմատիկ մարդ է։ Այո։ Հա, այդպես երբեմն են ասում, ճիշտ է։ Հիմա ասենք այս բայց այնտեղ դա որոշակի եզրը որ հիմա նոյեմբերից հետո նրանք ովքեր որ ձայն են տվել կամ պաշտպանում են Նիկոլին, պրոբլեմատիկ մեղմ ասած պրոբլեմատիկ մարդ են կամ հոգեբուժարանի չակերտավոր ապակին։ Ազգերը ունենում են անկումային տրամադրություններ, դրանք հիմնականում բխում են իրավիճակից և այդ իրավիճակը ստեղծողների սխալ կեցվածքից, բայց այդ իրավիճակը կարճատև է լինում։ Մեզ մոտ կարծես թե օգտագործելով որոշակի հանգամանքներ այդ իրավիճակը դարձրին կայուն որոշակի մարդկանց խմբերում։ Գիտեք ինչն է ինձ համար շատ բնութագրիչը, ես տեսա մարդկանց, ում վստահել եմ տարիներ շարունակ, համարել եմ ողջախոհ, որ անգամ նրանք կարողացան այդ տրամադրությունների ազդեցության տակ ընկնել, և դա ինձ հուշում է, որ կա մի բան, որ մեր շարքային պատկերացումներից դուրս է ու պիտի հատուկ ուշադիր լինենք։ Բժշկի անհրաժեշտություն կա, այս պարագայում է բժշկի հոգեբուժի անհրաժեշտություն։ Հանրային կյանքում խոսքը վերաբերում է ազգային քաղաքական գործիչներին։ Հա, այդ նրանց հետ է կապված, բայց չեմ ուզում շատ խորանալ։ Ազգային ժողովը սկսել է իր աշխատանքը, տեսարժան են ամեն ինչ, որ կատարվում է, և կա երկու կարծիք, որ պետք է ընդհանրապես այդ ամեն ինչը մերժել, հակառակ սահմանադրական բազմաթիվ բաներ են տեղի ունեցել, իր շարունակվում է Նիկոլի կողմից, և այս ազգային ժողովն ընտրված անձանց կողմից այդ ամենը շարունակում է, բայց կա նաև մեկ այլ բացատրություն, որ պետք է ամեն ինչից օգտվել, և ըստ իրենց բնութագրում շատ շատերի այս դավաճան կապիտուլանտին վարկյան առաջ դուրս վռնդել, և պետք է օգտվել նրանց, որ ազգային ժողովում են, բայց նաև ակտիվ պահել հրապարակը և դուրսը, որ տեսակետի կողմից եք։ Հանրությունը պետք է մշտապես
գործելու պատրաստ լինի բոլոր ոլորտներում, բոլոր մակարդակների վրա, մարդկային կյանքը հանգստավայր չէ, ժամանակին այդպեսի մի բանաստեղծություն են գրել, շատ կարճ կարատող, եթե իրավ ես կյանքը տկնանք է և ամեն տարի պայքարի օր, այդպես է ավարտվում, այդ տեսակետին շարունակում եմ մնալ, բոլոր ճակատներում, բոլոր մակարդակներում պետք է պահպանել աշխատունակության և պատասխանատվության զգացումը, այնպես որ ես այսօր որևէ ուղղություն չէի առանձնացնի, որպես այս սա է ճիշտ մյուս սխալ։ Փաստն այն է, որ ընտրությունների ընթացքում մենք չկարողացանք, ճիշտ ես չէի մասնակցում անձամբ, իմ տեկնածությունը դրված չէր, բայց որպես կազմակերպություն ԱԻՄ-ը մասնակցում էր, և մենք ունենք որոշակի մոտեցում ստեղծել հզոր դաշինք, որի հիմքում կլիներ ժողովրդավարությունը։ Ընթացքում ասեմ, որ հասկացա, որ ժողովրդավարությունից ժողովրդավարություն բառն օգտագործողների մեծ մասը չի հասկանում, գուցե իմ սխալն է, ես պետք է դասեր տամ, բայց ինչպես դասեր տամ, որտեղ տամ, հեռուստահաղորդումներով կամ հարցազրույցներով, ասելուսներով, դա չի լինի, ասենք պետք է կայուն հաղորդաշարների, դրանից խուսափում են բոլորը, բոլոր քաղաքական գործիչները, որովհետև եթե իրենք խոսեն ժողովրդավարությունից, ժողովրդավարության մասին, պիտի քիչ խոսեն իրենց իշխանության մասին, իսկ ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում քաղաքական գործիչներին հիմնականում հետաքրքրում է իրենց իշխանություն ունենալու և հետո իշխանությունը հարմարավետ օգտագործելու հնարավորությունը։ Ուրեմն մեր այդ մեծ դաշինքը նաև իր ազգային որակով չկայացավ, որովհետև մի քիչ գումար ստացած մարդիկ, ովքեր որ տեսեցներից փող էին հավաքել համոզելով կամ խապելով չեմ ասի, նրանք էլ մեծամտացան, թե մենք փող ունենք, մենք փողով պիտի ինչ-որ բան անենք, եթե այդ մեծ ազգային ժողովրդավարական դաշինքը կայանար, ես կարծում եմ, որ հներից ոմանք էլ դարձի կգային, ասենք ինչ որ հները մեր հայրենակիցներն են, ինչ որ ասում ենք, նրանց մեջ սխալ թույլ տվածներին ասում ես, դու ես բանն ես արել, բայց ընդհանուր առմամբ այնպես չի, որ մերժելի պիտի համարենք, տեսեք, օրինակ Կարեն Դեմիրճյանը հներից էր, չէ, բոլշևիկ էր, կոմունիստ էր, Մոսկվայի լակեի, բայց հետո եկավ, հրաժարվեց իր կոմունիստականությունից, նոր կուսակցություն ստեղծեց, այսինքն այնպես չի, որ հին է ու պիտի ջնջես, և անգամ ես պատրաստ էի հետ աշխատել 98 թվականին, ես իրեն դիմել եմ սահմանադրության հարցով, այն մարդուն, ով ասում էր Հայրիկյանին գնդակահարելն էլ քիչ է, որովհետև Հայրիկյանը անկախություն է ուզում, 88 թվականին համալսարանում, 88 թվականին, բայց ինչ եմ ուզում ասել, այդ ոգով պիտի աշխատես, ցավոք սրտի այդ մեծ դաշինքը չկայացավ, և այդ մեծ դաշինքի չկայանալու պայմաններում իշխանատենչների մի մասը խոսեց իշխանություն ստանալու հնարավորության մասին, մյուսները խոսեց այդ հների դեմ պայքարելու մասին, բևեռացրին արհեստականորեն և ունեցան կաց իրավիճակը, գերծիքները իրենք սկսում են նրանից, այսօրվա մեր զրույցի սկզբում ասացի, չէ, որ նախ այսպես է, ժողովրդավարությունը սկսում է համակարգից, ժողովրդավարությունը կարող է նաև ավանդույթներ ունենալ, օրինակ Մեծ Բրիտանիայում, Ֆրանսիայում ժողովրդավարական ավանդույթներն են գործում, թե չէ իրենց պետական համակարգը մաժորիտար, դա մարդու իրավունքներին հակասող համակարգ է, իրենց պարլամենտները հաղթողներին ներկայացնող կառույց են, ոչ թե ժողովրդին, ի տարբերություն իրենց, օրինակ Հոլանդիան քաղաքացիների ներկայացուցչական մարմինն է, Հայաստանը այդ խուժանությունների ամենակատարյալ տեսակն է, ասում է, շեմ եմ նշում, եթե շեմը չհաղթարես, բայց լինես երրորդը կանցնես, կամ շեմ եմ նշում, համամասնության մասին եմ խոսում, բայց պարլամենտում անպայման պիտի մեծամասնություն լինի, այսինքն մի շիկաշփոթ են սարքել, արդեն դա բավական է գնահատական տալու համար, և կրկնում եմ, այդ գնահատականը իրենք տվել են, այն անշնորհքները, այն քաղաքական ճիվաղները, որ խոսում են այսօր արդարադրության մասին, իրենք այնպեսի գնահատական են տվել, Սերժի հակով կարած սահմանադրությամբ դու գնում ես ընտրության, նրանց սարքած սահմանադրությունից բխող ընտրական օրենսգրքով գնում ես ընտրության, որի մասին ասել ես, ինքդ ես ասել, սրանով արտարադրություն չի լինի անել, հետևաբար ընտրախախտումները արդեն դրանք մարդուկներն են սրայի դայմատած, այս իրավիճակում ինչ կերպ, ինչպես փոխել, միակ բանն այն է, որ բոլորս պետք է աշխատենք, այ գալիս եմ դրան, պարոնիկ, հարցը սուղակի ձևակերպում, տեսեք մենք մեր զրույցի սկզբում ասեցինք, որ վախեցած է, վախի դրսևորում, երբ որ դուք քեզ ոստիկաններով, անվտանգության աշխատակիցներով է շրջապատում, ոչ միայն այդ համապատասխան պարոնիկը, այլ նաև որ ազգային ժողովը, իմ քայլականները, սա վախի մի դրսևորում, և երկրորդ, որից մի հայհոյ եկը դու գանեմ,
եկեք ընդունենք, ընդունեցինք, որ դա էլ է վախի դրսևորում է, մի կողմից վախեցած է, մյուս կողմից տեսեք համառորեն պնդում է, անելու եմ դա, այն ինչ որ խոստացել է, սահմանները տալիս է, կոմունիկացիաները բացել եմ, հասկանալի չէ, դա ինչ աղետի է բերում, խրամատներ չի փորում, խրամատները, սահմանները չի ավերացնում, ավիրում կործանում է շատ կոնկրետ, լկտիաբար, բացահայտ, բանակը, հա, հրամանատարներ, դրանք կազմի բոլորին, ասենք, այն ովքեր որ ճիշտը շատ պատիվ անում հերինակությունն են, դուրս է վռնդում, բայց զուգահեռ քայքայիչ ավերիչ այս գործողությունները չի գասեցնում, հենց գալիս եմ այն կետի, որտեղ դուք եք խոսքով եկած, ինչպես դիմադրել, ինչպես դեմնարնել, ինչպես կանգնեցնել, այդ բոլոր բացասականները, որ նշեցիք, մի կարևոր բան եւս կա. Հայ մարդը իր հայությունը պահպանում է նաև Ռաֆայել Պատկանյանի խոսքերով ասած ըղձալով, իղձ, երազանք, նպատակ. Ով է դեմ, որ ճանապարհները բաց լինեն, ոչ որ դրան դեմ լինել չի կարող, բայց ինչ գնով է դա արվում. Ասեն հայ մարդուն դու մերժում ես իրավունք ունենալ, հավատալու, որ երբևէ իր ազգային հարցարացի իղձերը իրականություն կդառնան. Վերջնականապես սպանում ես նույնիսկ երազ ունենալու իրավունքը, դու ոչ միայն տարածքներ ես տալիս, այլ այդ տարածքներ հանձնելուն զուգահեռ օրինականացնում ես հակառակորդի կատարած չարագործությունները քո հանդեպ. Այսօր, երբ Ալիևը նշում է Շուշիի, Շուշին ընդգծում է որպես ինչ-որ ադրբեջանական մշակութային կենտրոն, բառը կարող է ճիշտ չասեմ, դուք լսեցիք, որ որևէ պետական պաշտոնյա ասի, որ Շուշիում 20-րդ դարի սկզբին տեղի ունեցել մեծ կոտորած. Թուրք ադրբեջանական և դրա հետևանքով է, որ Շուշիի բնակչությունը ոչ թե 90% ով էր հայկական, կամ 80% ով էր հայկական, այլ 20,000 չէ, մի քիչ պակաս, բայց հենց բուն Շուշիում դա տեղի ունեցել, տեսեք, եթե մեր ազգային հերոսներից մեկը, որ գնում էր, չլսեր երկու բրիտանացի և ֆրանսիացի սպաներին, որ եկել ասում էին ամեն ինչ կարգին է, շարունակել իր ընթացքը. Մենք այդ կոտորածը չենք ունենա, կարող է մեր ազգի ճակատագիրը ընդհանրապես փոխվել. Սա ասել է Ռիչարդ Հովհաննեսյանը Հայաստանի Հանրապետության գրքի շնորհանդեսի ժամանակ. Ասում է, ես չեմ կարողանում դա հասկանալ, կամ դրոն, էլի նախորդ անունը չտվեցի Անդրանիկներ, դրոն, օրինակ Անդրանիկը պիտի ասել, գիտեք ինչ կա, դուք շատ լավ սպաներ եք, բայց Հայաստանը վարչապետ ունի, Բաքվի եկեղեցին կառուցած Քաջազն ունի, դրա նախագծով է գործ. Ձեր դուք էլ վարչապետ ունեք, ձեր վարչապետին ասեք, թող իմ վարչապետին ասի, վարչապետին ինձ ասի, ես կանեմ. Հիմա չմեղադրեմ որևէ մարդկանց, բայց գանք այսօրվա, այն ժամանակ, քանի որ դրոյի մասին ասեցի, ասեմ, երբ 11-րդ բանակը, որի օգնությամբ հայկական տարածքներ անցան այն ժամանակվա սովետական Ադրբեջանի, շարժ սկսեց դեպի Արցախ, դրոն հայտարարում է, ես չեմ կարող իմ զորներին հրամայել կրակել ռուսների վրա. Դա էլ Ռիչարդ Հովհաննեսյանի բնութագրպասում է, սրանք ինձ համար անհասկանալի երևույթներ են, որովհետև եթե ինքը դիմադրեր Նժդեհի պես Զանգեզուրում, մենք կարող է այլ ճակատագիր ունենալ. Այսօր, երբ խոսք եղավ, այսօր, երբ խոսք եղավ այն բանի մասին, որ տեսեք Շուշին ազատագրվել է մեկ, ասենք այդ գնահատականները չտրվեցին, գնահատականները պետք էր հնուց է կողմ միջազգային փաստաթղթը. Ինչու՞ չի անում, որտեղ ծրագրած էր, որ պիտի հանձնի և ծրագրում է. Արդեն շատ-շատ ենք խոսում իր դրսևորումների մասին, ինձ համար իր դրսևորումները, գիտեք, ես անցած օրը մեկը ինձ մի նյութ ուղարկեց, հունիս ամսին 18 թվականի հրապարակով, ոնցոր ինձ հիշեցնել, որտես դու այն ժամանակ ինչ գնահատական ես տվել. Այն ժամանակ ես շատ չափի մեջ ասում եմ, որ ես գիծը վտանգավոր գիծ է, այսպիսի դրսևորումներով մենք լավ բանի չենք հասնելու, և արդեն անցնում է որոշ խստության, նմանավանդ մեր ազգային քրիստոնեական արժեքային համակարգի տեսանկյունից. Սրանք պարզ է, որ դարձել են բացասականի կրողը, իսկ բացասականի կրողը ամեն հարցում իրեն բացասական չի դրսևորում, ինչ-որ բանի մասին դրական է խոսում, ու դու մտածում ես այն ինչ պատկ լինի, որ բայց ընդհանուր առմամբ
Հետո գալիս է տեսնում, որ իր ունի հիմնական նպատակներ։ Եվ այդ հիմնական նպատակները իր ոչ մի կապ չունեն մեր ազգային, այսպես ասեմ, ազգային իդեալների հետ։ Մեր ցանկացած հայ մարդ, որ հասկանում է իրավիճակի պարտությունը, եթե մինչև վերջ ստորացած չի այն ասիճանի, որ հայրենասիրական ոգով, հայրենին հարգելու ոգով արտահայտող մարդկանց կոչում է ոչ մի թիզական, եթե այդ մակարդակի ստոր չի, ապա հասկանում է, որ հայ իրավունք ունի, մանավանդ միջազգային իրավունքով ամրագրած իր հայրենիքին տերը լինելու երազանքով ապրելու։ Իսկ սա ինչ է ասում։ Միջազգային իրավունքը ինչ որ որոշել է, հիմա Ալիև աղբերս ձեր համար հայրս սա է որոշել, Էրդողան մյուս աղբերս էլ ձեր համար սա է որոշել, ու մենք սա պիտի անենք, սա է միակ ճանապարհը։ Քո աղբերն է գնալ նրանց հետ անկողին մտի անասուն, բայց մեզ դա մի պարտադրիր։ Ով այդպեսի խոսքեր է ասում, նա ոչ միայն հայության այսօրվա բարոյական հոգեբանական վիճակն է աղջատում, այլ զրկում է հայ մարդկանց երազանքից, ու դրանք մեծագույն թշնամիներն են։ Դե չէ, առանձին հարցերի մասին կարելի է խոսել, մի կիլոմետր առաջ եկա, մի կիլոմետր հետ գնաց, բայց ազգը ազգ է իր ազգային իղձերով, իր ազգային արժեհամակարգով և երազներով, դրանք է սպանում, այս ամենահավորն է։ Շնորհակալություն է Սուրբ Հարավերի համար։ Շնորհակալություն, թե որտեղ ձեր խոսքի մեջ մեթաշով է իմ տված հարցի պատասխանը տվեցիք։ Շնորհակալություն, մեր հյուրն էր այն նախագահ պարոն Հայրիկյան, շնորհակալություն պարոն Հայրիկյան, խնդրում եմ նրան, քիչ անց մեր հյուրը կլինի Լարիսա Ալավերդյանը։